Շնորհակալություն, պարոն Երիսյան, երբ որ մենք կարդում ենք հիմնավորումը, օրենքի նախագծի հիմնավորումը, հիմնավորման մեջ նշված է, որ միջազգային փորձն ուսումնասիրելով եւ այդ ոլորտում տեղի ունեցող զարգացումներն ուսումնասիրելով, կենտրոնական բանկը որոշում է կայացել հնարավորինս սահմանափակել շուկայի մասնակիցների կողմից չարաշահումների ռիսկը։ Եվ դա պատճառաբանում եք արտաշրջային նկատմամբ զգայուն շուկաներով, ինչպիսին է օրինակ Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա այստեղից կարող ենք ենթադրություն արել, քանի որ հիմնավորման մեջ գրված է, որ այս լիցենզավորումը ինքը այդպիսի ռիսկ է պարունակել, եւ եթե մենք այս լիցենզավորումը հանում ենք, նման ռիսկը դուրս է գալի։ Ուզում եմ հասկանամ հիմնավորման մեջ այս նախադասությունը եւ լիցենզավորման պահանջի հանելը այդպիսի կապվածություն ունի, թե ոչ, եթե այո, ապա այո, ինչու, եւ թե ոչ, ապա ինչու է այդ նախադասությունը այստեղ տեղ գտել։ Քիչ լավ տեղից եք բռնացրել, անհաջող ձևակերպում ես այդքանով կընդունեմ, այդուհանդերձ փորձեմ պարզաբանել այդ հարցը։ Խնդիրը հետևյալում է. ի սկզբանե այս լիցենզիայի տեսակը ենթադրվել է, որ դա իրականացնելու արդեն կարգավորված, լիցենզավորված եւ կապիտալ ունեցող սուբյեկտը, որը գործում է կամ արժեթղթերի շուկայում, կամ բանկային միջբանկային շուկայում է գործում, կամ ֆոնդերի շուկայում, այսպես ասած, արժեթղթերի շուկայի։ Երբ որ այդ տեղափոխություն եղել է եւ այն օրենսդրությամբ դա կարգավորվել է, միայն այս գործնեության տեսակը կամ արժեթային կարգավորման մասին օրենքով, որտեղ կենտրոնական բանկին տրված է լիազորություն լայն, սահմանել կարգը, ձևը, կապիտալ սահմանել եւ այլն, կամ պիտի դրանից հետո մտնեինք դրա մեջ, շատ խորը կարգավորեինք, որ էլի նորից նույն համարյա բանկի կամ վճարաաշխարհային կազմակերպության կարգավորման ռեժիմը ստանալու կամ արժեթղթերի շուկայում, կամ ուղղակի սա պետքա չեղարկեինք։ Եվ քանի որ դեռ գործող սուբյեկտ կար, դա չէր արվում, գործող սուբյեկտը տեղափոխվեց այլ կարգավորման դաշտ, արդեն շատ ավելի անցավ եւ ճիշտ է, այս պահին դա վերացնում է, շնորհակալություն։ Բայց այդ չարաշահման ռիսկերը կա, որովհետեւ եթե կապիտալ չունի հետեւը եւ այլն, շատ հեշտ է գնային մանիպուլյացիաներ անելը շուկայում, որովհետեւ չունի որևէ պարտավորություն տրանզակցիան անելու, ասենք եթե պրոֆեսիոնալ մտնենք, մի քիչ երկար կտևի, կարող են բացատրել, թե ինչ դեպքեր կան ռիսկերի, որ կարող են խեղումներ մտցնել շուկայում։ Ավարտեցիք, պարոն Երիցյան։ Պարոն Պապյան, ավարտեցիք։ Այսինքն, նաև որպես այդ ոլորտում քաղաքականություն մշակող իրականացնող մարմնի ղեկավար ներկայացուցիչ, կարող ենք մենք փաստ, կարող եք դուք այստեղից փաստել, որ այս դրույթը ըստ էության ժամանակավրեպ էր, ոչ մի բան չէր տալիս, եւ հիմա մենք ուղղակի հանելու արդյունքում որևէ ռիսկ չկա, եւ նշեցիք, որ այդտեղ ծախսեր կպարունակեր, հա, մարդկային, ֆինանսական եւ այլն։ Մոտավորապես ինչպիսի ծախսերի մասին էր, որ կենտրոնական բանկը որոշել է ուղղակի ազատվել այս դրույթից, ոչ թե գնալ այդ կարգավորման դաշտի։ Այս պահին դժվար է գնահատել, որովհետեւ հետաքրքրություն չկա։ Նամանդ, եթե հետաքրություն չկա, ցանկացած դրամից ծախսել ամեն իմաստ է դառնում։ Եթե իհարկե նաև միջազգային փորձ չկա, ընդ որում նաև վիճակագրությունն ենք անել հանրային աղբյուրներից BIS, Bank of International Settlement, հայտնի է եւ հավաքում այդ վիճակագրությունը ամբողջ աշխարհում։ Ամբողջ աշխարհում սպոտ շուկան, որ առնում է դոլարը, տալիս է դրամ առնում է, կամ եվրո տալիս է դոլարը առնում է, այդ տիպի շուկան ամբողջ շուկայի մոտարապես 30%-ն է։ Դոմինանտ են մեծամասամբ բանկերը կամ մյուչուալ ֆոնդերը, այսպես ասած, կոլեկտիվ ներդրումային հիմնադրամները, մնացածը շուկայի դա ածանցալներն են։ Եվ ցանկացած ոչ բանկ, ֆինանսական ինստիտուտ, երբ որ մտնում է արտաշրջային շուկա, անպայման շարունակությունը ածանցյալ է, կամ սվոպա, կամ ֆյուչերսա, եթե բորսայում է ֆյուչերսա, եթե ոչ բորսայականը ֆորվարդներ են, այս շուկան է զարգացած։ Հիմա այդ տեսակետից էլի էս լիցենզիայի տեսակը ոչի բան չի կարգավորում, նա պետք է արժեթղթերի կարգավորման օրենքով լինի, այսինքն նաև սա վերում ենք համապատասխանացնում ենք միջազգային ֆինանսական կոնյուկտուրայի, ստրուկտուրայի ստանդարտներին։